ձեզ այսօր մեր տաղավարում հյուրընկալել ենք ազգային ժողովի Հայաստան խմբակցության պատգամավոր Հռիփսիմե Ստամբուլյանին։ Շնորհակալ եմ մեր հրավերն ընդունելու համար։ Ես եմ շնորհակալ։ Տիկին Ստամբուլյան, 1 տարի առաջ մենք խորհրդարանական ընտրություններ ունեցանք։ Ինչ կարող ենք արձանագրել խորհրդարանական ընտրությունների 1 տարին ամփոփելով, մասնավորապես նաև ես ուզում եմ այստեղ հաշվի առնենք այն հանգամանքը, որ ուղիղ 1 տարի հետո Ռուբեն Վարդազարյանը ձայնագրություն հրապարակեց, որտեղ նաև Գագիկ Ջանգիրյանի մասնակցությունը կա, եւ այդտեղ էս պարզ է դառնում, որ ըստ ամենայնի բոլոր այն կասկածները, որ ամեն ինչ արվել է, որ ԿՊ-ն դառնա իշխանություն եւ մասնավորապես Ռոբերտ Քոչարյանը չգա իշխանության, բոլոր այդ քայլերը արվել են եւ խախտումների մասին, որ կասկածներ կային, նաեւ այս ձայնագրությամբ փառատվում են։ Գիտեք, անգամ հետաքրքիր է, որ զուգ գադիպեց այսօրվա մամուլի ասուլիսը Ռուբեն Վարդազարյանի այսօրվա հետ, որ 1 տարի առաջ այսօրը հենց ընտրություններն էին, եւ անգամ ընտրությունների օրը մինչեւ ընտրությունները մենք չենք էլ կասկածել, որ կլինեն խախտումներ, եւ ընտրություններից հետո էլ մենք արձանագրել ենք, որ եղել են խախտումներ, իհարկե եղել են մարդիկ, ովքեր ընտրել են քաղաքացիական ուսակցությանը, բայց մեր ընտրազանգվածը չի եղել այնքան, որքան որ ի վերջո ցույց տրվեց։ Եվ իսկ ինչ կարձանագրեմ այս 1 տարվա համար, ունենք փաստ, որ նույն քաղաքացիական ուսակցությանը ընտրած ընտրազանգվածի բավականին մեծ շերտ այս 1 տարվա ընթացքում հասկացել են, որ իրենք սխալ ընտրություն են կատարել, որ այն սպասումները, որոնք որ ունեին ԿՊ-ից, այն խոստումները, որոնք որ իրենք ստացել էին ԿՊ-ից, որևիցե մեկը մինչ այսօր չի կատարվել։ Մենք փաստացի, անգամ եթե չառանձնացնենք այս 1 տարին, այլ ընդհանուր գլոբալ նայենք 4 տարիների ընթացքում հնչած խոստումներին եւ 4 տարիների սպասելիքները այն մարդկանց, ովքեր հույսով սպասում են, որ պետք է լինի փոփոխություններ իրենց կյանքում, ըստեյության տեսել են, որ չկա, այլ ավելին կա եւ կա դեպի բացասական։ Կողպատյա մանդատներ 1 տարի առաջ վերցրեցին, իշխանությունը այդպես էր բնորոշում իրենց մանդատները։ Այս 1 տարվա ընթացքում, չնայած իրենք խոսում են ժողովրդավարության մասին, որ մենք զարգացում ունենք դեպի ժողովրդավարություն, այնուամենայնիվ մենք ինչ ենք արձանագրում։ Կա այդ ժողովրդավարությունը ի վերջո։ Ինձ թվում է հունիսի 3-ի դեպքերը պարս պատկերն էին եւ արձագանքն էին ժողովրդավարության, իրենց պատկերացրած ժողովրդավարության։ Եկեք կարձանագրենք, որ այդ օրը այնտեղ գտնվում էին բալիկներ, հիմնականում մեզանից շատերը հրապարակ են գնում, Ֆրանսիա հրապարակ են գնում եւ քայլերթին մասնակցում են բալիկների հետ։ Իմ երկու անչափահաս աղջիկները գիտակցում են, պատկերացնում են հայրենիքի կորստի վտանգները, պատկերացնում են, թե ինչ կարող է սպառնալ եւ ուզում են ապրեն անվտանգ հայրենիքում, հա։ Եւ իրենք ինձ հետ, եթե դա դասերի ժամ չէր կամ հարմար էր եղել, իրենք ինձ հետ միշտ եղել են հրապարակում եւ բազմաթիվ ընտանիքներ գալիս են իրենց բալիկների հետ։ Դա արդեն ծուցիչ էր, որ այս զանգվածը որևէ այլ քայլերի չէր գնալու։ Եվ անգամ դրանում վստահ լինելով, այնտեղ տեսնելով երեխաների, տեսնելով երիտասարդ մայրերի, հղիկանանց, մեծահասակների, ոչինչ չկանգնեցրեց այս իշխանություններին իրագործել այն, ինչը որ իրագործվեց հունիսի 3-ին։ Եվ այսպիսով ամբողջ ժողովրդավարության այդ բաստիոնի պատկերը մենք հունիսի 3-ին ունեցել ենք, ես կարծում եմ ավել բացատրություն ուղղակի չկա այն մասով։ Մենք այսօր իրադարձությունները բավականին արագ են զարգանում եւ այսօր ունենք ցավալի դեպք, երբ վիճաբանությունից հետո, քաղաքական վիճաբանությունից հետո, ըստ էության լուրերը ինչպեսին մեզ հասնում են դրանք հաշվի առնելով, եղել է քաղաքական բնույթի հարց, որի հետևանքով ցավոք սրտի մենք ունենք զոհեր։ Սա ինչ է նշանակում, որ կա վախի մթնոլորտ եւ մարդկանց փորձում են ցույց տալ, որ ով կխոսի մեզ դեմ, ուրեմն նման վերջաբան է լինելու։ Գիտեք, նախ ուզում եմ ցավակցել, իսկապես շատ ցավալի է, երբ որ երիտասարդ կյանքեր առանց հայնել մենք մի ամբողջ սերունդ պատերազմի ընթացքում կորցրեցինք, մենք բազմաթիվ մահացած մարդիկ ունեցանք կովիդի շրջանակում։ Այս վերջին 4 տարին իսկապես եղել է աղետաբեր մեր հայրենիքի համար եւ իսկապես հիասքանչ սերունդ է գնացել։ Ես շատ հաճախ շփվում եմ զոհվածների ծնողների հետ եւ այն ցավը, որ այդ մարդիկ են ապրում, Աստված ինչանի մեկ այլ մեկը զգա այն, ինչ իրենք են զգում, իսկապես անդառնալի կորուստ է։ Եվ մի բան է, երբ մենք ունեցել ենք պատերազմի համար կորուստ եւ կարծես թե դա պարտադրված կորուստ էր, մարդիկ պաշտպանում էին իրենց հայրենիքը եւ
մեկ այլ բան է, եւ հայրենի հողի վրա մենք ունենում ենք նման կորուստներ։ Ես հավակցում եմ զոհված երեքվա տղաներին այդ իրադարձությունից, անկեղծ ասած գնահատականներ ես կխուսափեմ այս պահին տալ դրանք եղել են քաղաքական, թե ինչ հողի վրա են եղել, բայց այն, որ ոստիկանությունը շատ հապճեպ երեք արձանագրություն արեց եւ ըստեղության առանց հստակ բնորոշում տալու, թե ինչ է եղել, մեկ կրակոցովեց հոգի են վիրավորվել, սկզբում նշվեց, հետո փոխվեց 7 եւ առանց որևէ բան պարզելու, դեռ որևէ հարցականություն չիրականացնում, որտեղ տղաների վիճակի չեն երեք հարցականություն տալու, մատնանշում են, որ քաղաքական չի եղել, այլ եղել է կենցաղային։ Եվ հետո այսօր առավոտից լծվում են իշխանական ամբողջ մամուլը եւ պատգամավորները պաշտպանողական ինչ որ ռեակցիայով։ Ես միանգամից հիշեցի այն դեպքը, երբ հղի կնոջն էին վրա երթի ընդարկել եւ տարվում էր այնպիսի մի պրոպագանդա, որ Նիկոլ Փաշինյանը չէր մեքենան վարում։ Դա երևի ցանկացած անգամ փոքր երեխայի հասկանալի է, որ երկրի վարչապետը մեքենա չի վարում։ Եվ պարզ է, որ դա միտումնավոր չէր։ Պարզ է, որ միգուցե չէ, իրենք չէին էլ ուզենա, որ այդ դեպքը տեղի ունենա, հա, եւ նման բաներ կարող է ցանկացած մարդու հետ տեղի ունենալ, բայց անբարոյականությունը, երբ որ դու հղի կնոջը, համար հասարակ ինչ-որ մեկին վթարի ես ենթարկում եւ կանգ չես առնում, տեսնես այդ մարդու հետ ինչ է կատարվել։ Այն ինչ տեղի ունեցավ, երբ որ զուգահեռներ եմ անցկացնում այդ պատմության հետ, այն ինչ տեղի ունեցավ այդ ժամանակ, նույն ձևով լծվել էին իրենք պաշտպանելով, որ Նիկոլ Փաշինյանը մեղավոր չէ, նույն կերպ անում են այսօր։ Ես անկեղծ ասած, ես երեք մտածում էի, որ դե դեռ պետք է սպասենք, տեսնենք իրավապահ մարմինները ինչ հանգուցալուծում են տալիս, որովհետև միգուցե եւ իսկապես քաղաքական չի, բայց տեսնելով ոստիկանության այդ ահապճե պարզականքը, որ առանց ուսումնասիրելու ասում են, որ քաղաքական չի եւ ասում են, որ կենցաղային է, այնուհետեւ պատգամավորների այդ պաշտպանողական ռեակցիան, եթե քաղաքական չի, իստեր աստու, լրեք սպասեք իրավապահ մարմիններին։ Եվ այստեղից գալիս է մի բան, որ հասկանալ հանրությունը արդեն չունի այդ վստահությունը, միգուցե եւ քաղաքական չի, միգուցե, բայց իրավապահ մարմինների հանդեպ անգամ վստահություն չկա, որ եթե իսկապես չլինի էլ քաղաքական, մարդիկ սկսելու են չհավատալ։ Այս ամենաթողությունը պարզապես սարսափելի է։ Տիկին Ստամբուլյան, դուք հիշեցիք ամսի 3-ի դեպքերը, այսօրվանը նաև, այսպես ամփոփելով, սա կարող է որևէ կերպ դիմադրության շարժման գործընթացների վրա բացասական հետևանքով թողնել այն ասպեկտով, որ շատ մարդիկ հնարավոր է վախենան եւ չգան միանալու պայքարի։ Գիտեք, ես ուզում եմ արձանագրեմ մի փաստ, որ դիմադրության շարժման շուրջ հավաքագրված են բացառապես մարդիկ, ովքեր ազգային գաղափարախոսության կողմնակիցներ են։ Այս մարդկանց վախեցնել ինչ-որ բանով, օրինակ ինձ հիմա վախեցնել ինչ-որ կորստով, քան հայրենիքի կորուստն է, ոչ ոք չի կարող վախեցնել։ Շատ հաճախակի ես նույնիսկ ու չես վախենում, որ գլինի սա, գլինի նա, ոչ, չեմ վախենում, երբ որ մենք կորցնում ենք հայրենիք, երբ որ մենք կորցրել ենք մի ամբողջ սերունդ, ես ինքս վախենալու ոչ մի խնդիր չունեմ, եւ հավատացեք, հրապարակում հավաքված այդ բազմամարդ շերտերում հավաքված են այդպիսի մարդիկ։ Իդեպ հավաքված են շատ ոչ քաղաքական մարդիկ, բժիշկներ, ուսուցիչներ, տարբեր դասախոսներ, մտավորականներ, տարբեր շերտերի մարդիկ, ուսանողներ։ Ես ցավով պետք է ասեմ, որ շերտը այնքան էլ մեծ չի, ովքեր որ շատ են մտածում հենց հայրենիքի համար, հա, եւ վախեցնել այս մարդկանց նման օրինակներով փորձել ինչ-որ հետ քաշեցնել, ես վստահ եմ, որ դա տեղի չունենալու, եւ հունիսի 3-ից հետո մենք տեսանք դա, հենց հաջորդ հանրահավաքին շատ բավականին ավելի բազմամարդ էր։ Նույն այս դեպքերը ցավալի իրադարձություն է, իհարկե իրենք փորձում են վախի մթնոլորտ ստեղծել, ավելի քան ես դրանում վստահ եմ, բայց չի ստացվի։ Մարդիկ, ովքեր որ գալիս են Ֆրանսիայի հրապարակ, ովքեր որ պայքարում են, իրենց նկրտումները ազնիվ են, եւ ես վստահ եմ, որ շարունակելու են այդ պայքարը։ 4 տարի առաջ երբ Նիկոլ Փաշինյանն էր գալիս իշխանության, մի շարք խոստումներ էր տալիս, մասնավորապես հենց այն, որ այլևս երկրում զենքի ուժով հարցեր չեն լուծվելու, որ թալանածը ետ են բերելու, եւ այսօր մարդիկ կան, ովքեր ձեզ մեղադրում են, որ դուք հստակ խոստումներ չեք տալիս։ Ինչու չկան այդ հստակ խոստումները։ Գիտեք, այդ անձին բնորոշել, մեկնաբանել, որակումներ տալ անգամ ցանկություն չունեմ, որովհետեւ այդ անձը իր որևէ խոսքի դեր չի եղել։ Այդ անձն էր, որ խոսում էր նույն պատավատապետությունից, մեքենաների շարացումներից, խոսում էր խաղաղությունից, խոսում էր տնտեսական վերելքներից, խոսում էր, որ չի լինի արտագաղթ, բազմաթիվ խոստումներ, իր խոստումներից որևիցե մեկը ես այս պահին չեմ կարողանում մտաբերել, բայց մեկ խոսքեր տալիս մարդիկ եղել են։ Գիտեք, ցավալի է կամ
դժբախտաբար թե բարեբախտաբար այն թիմը, որ այսօր հավաքված է Ֆրանսիայի հարաբերակում, պոպուլիստական այդ բնատուր հատկություններով օժտված չի։ Ես ինքս ունեմ այդ խնդիրը, ես չեմ կարող։ Ես կարող եմ խոսել, խոստանալ այն, ինչ որ ես հստակ պատկերացնում եմ։ Իհարկե մենք ունենք մեր պատկերացումներ, ունենք պլաններ, ինչպես որ պետք է այդ ամենը արվի։ Եվ հավատացած եղեք, երբ որ խոսում եմ մասնագետների մասին, այո, Հայաստանում կան բավականին լուրջ մասնագետներ։ Նրանք անգամ քաղաքական այսօր դաշտում չեն, անգամ այն հարթակից խոսողների մեջ չեն։ Բազմաթիվ մենք շերտ ունենք, որոնք իսկապես գիտակից մարդիկ են։ Եվ վստահաբար շատ մարդիկ այս իշխանության հետ պարզապես աշխատել չեն ուզում։ Պատրաստ են իրենց ռեսուրս, իրենց գիտելիքը դնեն իրենց ազգի, հայրենիքի համար, բայց չեն ուզում աշխատել։ Երկար ժամանակ բավականին լուրջ պաշտոններ, հաստիկներ, որոնք որ պետք էր զբաղեցնել եւ որոնք որ մեր տնտեսության համար հիմնասյուն էին, այդ պաշտոնները չէին համալրվում, որտեղ իրենք մարդիկ չէին կարողանում գտնել։ Իսկապես շատ պրոֆեսիոնալ մարդիկ ուղղակի չէին ուզում գնալ աշխատել իրենց հետ։ Այդ տնտեսությունից խոսեցիք, ձեզ նաև մեղադրում եմ, որ հրապարակից ավելի շատ խոսվում է Արցախի մասին, բայց չի խոսվում տնտեսության մասին, ամենահասարակ սոցիալական խնդիրների մասին։ Ինչու է այդպես։ Գիտեք, ես սկզբում նշեցի, հրապարակում հիմնականում հավաքված մարդիկ հենց այն մարդիկ են, ովքեր որ անհանգստացած են հայրենիքում։ Միգուցե դա սխալ է եղել, որ մենք այդ մասին շատ չենք խոսել, եւ հաջորդիվ այդ մասին մենք սկսենք ավելի շատ խոսել։ Մենք իսկապես ընդունում ենք բոլոր տեսակի մեկնաբանությունները, բոլոր տեսակի այն անհաջողությունները, որոնք որ ունեցել ենք, հա, սխալական չենք, աշխատող մարդիկ են սխալներ ունենում, եւ դա շատ բնական է։ Եթե անգամ քիչ ենք խոսել, բնականաբար շարունակելու ենք, բայց չենք խոսել, որովհետև մտածել ենք, որ այդտեղ հավաքված են մարդիկ, ովքեր որ ում համար այսօր առաջնային է Արցախի խնդիրը, ում համար առաջնային է հայրենիքի խնդիրը։ Ինձ համար ավելի լրջագույն խնդիր այսօր, քան այն է, որ մենք կարող ենք ունենալ լրջագույն թուրքական կապիտալի հոսք Հայաստան, մենք կարող ենք ունենալ այն, ինչ որ մենք պատկերացնում ենք, որ կարող է մեր երկրի հետ լինել, ավելի վատ բան ուղղակի չի կարող լինել, եւ սոցիալ-տնտեսական հարցերը կարծես թե հետ են մղվում յետին պլան, բայց այդ սխալը իհարկե պետք է ուղղվի, եւ ես վստահ եմ, որ հաջորդիվ մեր հանրահավաքների ընթացքում մենք այդ հարցերին ավելի շատ կանդրադառնանք։ Թիկին Ստամբուլյան, այսօր տնտեսական հատկապես ինչ խնդիրներ ունենք, որոնք խանգարում են մեր երկրի առաջընթացի համար, որովհետեւ երբ պետական պաշտոնյաներին ենք հարցնում, մասնավորապես հենց Վահան Քերոբյանը, իրենք ավելի դրական են տրամադրված, ասում են ամեն ինչ լավ է, ուղղակի դուք չեք տեսնում։ Հիմա մենք այսօր ինչ խնդիրներ ունենք, կամ ինչ առավելություններ ունենք, գուցե կան այդպիսիք, որոնք մենք չենք տեսնում։ Գիտեք, նախ սոցիալ-տնտեսական խնդիրները բազմաթիվ են, բոլոր ճյուղերում դրանք տարբեր են, այդ մասին խոսել եմ, մեկ ամբողջ հաղորդում անգամ բավարար չի լինի խոսել, թե մենք ինչ խնդիրներ ունենք, բայց այս պահին ամենագլոբալ խնդիրներից, եթե անդրադառնանք, դա արտարժույթի ոչ ստաբիլ վիճակն է, որը որ գործարաններին բավականին մեծ վնասներ է հասցնում, մարդիկ անորոշության մեջ են, չեն հասկանում վաղվա օրը ինչ կարող է լինել։ Մենք լրջագույն խնդիր ունենք Լարսում, ասել թե մենք մեր տնտեսությունը առաջ է սլանում, դա այդպես չի, որովհետև Լարսի խնդիրը շատ լրջագույն խնդիր է, ես չեմ պատկերացնում ինչ է անում կառավարությունը այդ մասով։ Միգուցե անում են ինչ-որ բաներ, որոնց մասին չեն խոսում, ձերս կմնամ ինչ-որ բան ասելուց, բայց փաստացի մենք այսօր ունենք մի իրավիճակ, որ մեքենաները մեր չեն կարողանում անցնել, միշտեր հարևան պետությունների մեքենաները շատ ավելի հեշտությամբ են անցնում, քան հայկական մեքենաները։ Սա լրջագույն խնդիր է, որը տնտեսվարողները իրենք իրենց ուժերով չեն կարող լուծել սահմանին։ Այս խնդիրը պետք է լուծի կառավարությունը, այս խնդիրը պետք է լուծի պետությունը։ Մենք լրջագույն խնդիր ունենք COVID-ից հետո, պատերազմից հետո, ቱրիզմի զարգացման հարցում։ Գուցե ինչ-որ քայլեր էլի արվում են, բայց այդ քայլերը այնքան չերևացող են, որ ես չեմ կարող ասել, որ մենք այս պահին փայլուն վիճակում ենք եւ վերականգնել ենք ներգնա ቱրիզմը։ Ես չգիտեմ ինչ քայլեր են արվում, այնակ նոր ավիաընկերությունը, որ ստեղծվել է, արդյոք այդ ավիաընկերությունը իրագործի թռչկողիներ այն երկրներ, որտեղից որ կբերի զբոսաշրջիկներ, որովհետեւ մեր գերագույն խնդիրը այսօր Հայաստան զբոսաշրջիկ վերելն է եւ ոչ թե հայ զբոսաշրջիկին դուրս սողարկելը։ Արդյոք ընդհանական են, միգուցե անելու են, եւ դրա համար են իրենք այդպես դրական խոսում, համենայն դեպս այս պահին հայտարարված թռիչքների չվացուցակի մեջ ես դա չեմ տեսել, դեռ են այնպիսի ուղղություններ։ Դրական վերջի շրջանում անընդհատ են խոսում, հիմա չեն խոսում։ Դրական շոշափելի արդյունքներ այնուամենայնիվ մենք չունենք, որը կզարգացնի։ Մենք ունենք շոշափելի արդյունքներ, մենք ունենք լրջագույն գնաճ, որ թոշակառուն չի կարողանում իր դեղերայքի հարցը միայն թե լուծի։
Դե ասում են աշխարհին է մեր խնդիրը, մենք ինչ անենք, ամբողջ աշխարհում այդպես է։ Գիտեք, բազմաթիվ լուծումներ կարելի է գտնել այս ամենում, եթե լինեն մասնակ։ Ես ցեզ վստահեցնում եմ, որ բացի այն, որ չեմ ուզում ասել, իրենք չեն ուզում, բայց իրենք չեն էլ կարող։ Իրենց մեջ չկան պրոֆեսիոնալ մասնագետներ, նույն սոցիալ-տնտեսական ոլորտի, ովքեր որ կառնեն այդ պատասխանատվությունը իրենց վրա եւ կաշխատեն։ Մենք լրջագույն խնդիրներ ունենք հաշմանդամություն ունեցող մարդկանց, ռեաբիլիտացիայի խնդիրներ ունենք։ Շատ ծնողներ դժվարությամբ են հոգում իրենց այդ երեխաների ռեաբիլիտացիայի խնդիրները, դեղորայքի խնդիրը թոշակառուների մոտ, գնաճի բավականին բարձր ցուցանիշները, արտագաղթի լրջագույն խնդիր ունենք։ Մենք այսօր շատ պրոֆեսիոնալ մարդիկ, ովքեր որ մեզ պետք են Հայաստանում, ի վերջո տնտեսության զարգացման, պետության զարգացման, կազմակերպությունների զարգացման, վարգավաճման համար ամենակարևորագույն փաստը դա կադրային քաղաքականությունն է։ Այսօր մեր կադրերը, ինչպես իհարկե նախկինում էլ է եղել, որ մենք ունեցել ենք արտագաղթ, բայց այն թվերը, որ մենք ունենք այս վերջին տարիներին, սարսափելի պատկեր է։ Գնում են բոլոր պրոֆեսիոնալ մասնագետները, գնում են Հայաստանից։ Ինչ ենք մենք անելու, ո՞ւմ ենք փոխարինելու։ Ինչու՞ չեն ձիչել այդ քայլերը, տիկին Ստամբուլյան։ Ցանկություն չկա, ներուժ չկա դա անելու, միտումնավոր չի արվում։ Գիտեք, անկեղծ ես չունեմ մեկնաբանություն, ես մի բանում եմ վստահ, որ բացի ցանկությունը նաև չկա կարողության խնդիր։ Ես ասում եմ, պրոֆեսիոնալիզմի խնդիր կա։ Շատերի հետ շփվելուց հասկանում ես, որ այս կամ այն կադրը տեղում չի։ Անգամ երբ որ ինչ-որ պրոֆեսիոնալ կադր ես տեսնում, որ համաձայնվել է եւ գնացել այս իշխանությունների հետ աշխատելու, իմ մոտ էլ է հարցարժում, շատ մարդիկ դրանում զարմանում են։ Եվ ուրախանում ենք, որ այս կադրը գնացել է, որովհետեւ դու մեթե որ տեղի կունենա շարժ այս կամ այն ոլորտում, եւ զարմանում ես, որ այս կադրը գնացել է։ Ըստ էության, որ մենք ասենք, որ մենք շատ պրոֆեսիոնալներ ունենք այն ոլորտներում, որոնք որ պետք է զարգանան, որոնք որ հիմնասյունն են մեր տնտեսության, ես անկեղծոսած իմ պատկերացումներով չկան։ Շարժման մասին խոսենք։ Այսօր շարժումը ինչ փուլում է գտնվում։ Ըստ էության առաջին փուլը մարդկանց արթնացնելու փուլն էր։ Դա կարծես թե հաջողությամբ դիմադրության շարժումը արեց։ Հիմա երկրորդ փուլով պետք է լինի ըստ էության իշխանափոխություն։ Ինչպես եք դա պատկերացնում այս փուլում, տիկին Ստամբուլյան։ Երբ մի շարք խնդիրներ կան, երբ ամեն կերպ փորձում են ձեզ խանգարել նույն իշխանությունները, ինչպես դա պետք է լինի։ Գիտեք, երևի թե տուն առ տուն, ընտանիք առ ընտանիք, մարդ առ մարդ, եթե կուզեք, մենք պետք է պայքարենք։ Պետք է հասնենք նրան, որ յուրաքանչյուր ՀՀ քաղաքացի պատկերացնի սպասվելիք վտանգների մասին։ Հեշտ չէ, երբ որ սա դիմադրության շարժում է, սա ազգային շարժում է, հա։ Գիտեք, երբ որ գաղափարների վրա է դրված շարժումը լինում, դա ամբողջ աշխարհում այդպես պատմության մեջ էլ կարող ենք նայել, բոլոր այդ տեսակ շարժումները շատ ավելի բարդ են լինում, քան հենց լինում են շարժումներ զուտ իշխանության գալու համար։ Եթե իշխանության համար, երբեմն այդ լսում եմ, հա, իշխանության գալու համար է այս պայքարը արվում, իշխանության գալու համար պայքարի դեպքում, առաջին իսկ անհաջողության դեպքում բոլորը կգնային իրենց տներով, կասեին, որ չստացվեց եւ չեն շարունակի։ Բայց ըստ էության սա երկարատև կարող է ինչ որտեղ երկարատև պայքար լինի, որովհետև հիմքում դրված է ազգային գաղափարախոսությունը։ Մենք պետք է հասնենք նրան, որ յուրաքանչյուր քաղաքացի պատկերացնի վտանգը, պատկերացնի, որ այն, որ իր տանը այսօր ամեն ինչ հանգիստ է, որ ինքը տանը չունի կորուստ, ունի աշխատանք, դա դեռ բավական չէ հետագան ապագան իր զարգացնելու, իր երեխաների կյանքը այս երկրում պատկերացնելու համար, եւ ես լիահույս եմ, որ մենք դրան հասնելու ենք, բավականին մեծ աշխատանք ունենք անելու, ունենք նաեւ թերացումներ, որոնց վրա պետք է աշխատենք եւ արդեն սկսել ենք աշխատել։ Ես հույսով եմ, որ մոտ ապագայում մենք կարողանալու ենք դրան հասնել։ Ձեզ մոտ կարմիր գծերի նման մի բան է, եւ դուք սկզբունք եք դարձրել ինչ որ մի բանի հասնել առանց արյան։ Ինչպես եք պատկերացնում խաղաղ առանց արյան հեղափոխությունը կամ իշխանափոխությունը, երբ մենք մեղադրում ենք այս իշխանություններին 5000 զոհի համար, երբ դրանից հետո տեսնում ենք, թե ինչպես է աշխատում այս իշխանության ոստիկանությունը, եւ զուգահեռ մյուս իրադարձություններն ու դեպքերը, որոնց ականատեսնենք հիմա։ Գիտեք, շատ ավելի հեշտ կլիներ ամեն ինչ, եթե մեր դիմաց կանգնած լիներ մարդ, ով ուներ ինքնասիրություն, ով ուներ հայրենասիրություն, ով տեսնելով, որ իր դեմ կա բողոք, որովհետև հիշում եք, ինքը նաև իր խոստումներից մեկն էր, եթե Հայաստանի քաղաքացին իրեն չուզենա, ինքը միանգամից հրաժարական կտա եւ ինքը կարճած չի այդ իշխանական աթոռից, փաստացի մենք ունենք, արձանագրում ենք փաստ, որ կա զգալի հատված, որ դեմ է իրեն։ Ավելին ես ասեմ, իրենից
դժգոհ քաղաքացիները եւ Հայաստանի մասին անհանգստացող քաղաքացիների թիվը շատ ավելի մեծ է, քան Հայաստանի այս դիմադրության շարժման շուրջ հավաքված մարդիկ, ովքեր որ գալիս են Ֆրանսիայի հրապարակ։ Դա եւս մեկ խնդիր է, որի վրա մենք պետք է աշխատենք։ Իհարկե ես շատ եմ վերլուծել, պատճառները բավականին շատ են, օբյեկտիվ են, սուբյեկտիվ են։ Նաեւ կա խնդիր, որ այն ընտրազանգված, ովքեր որ մեր կողքին են, ովքեր որ ազգային գաղափարախոսության կողմնակիցներ են, նաեւ փողոցը շատ լավ չեն պատկերացնում, փողոցային պայքարի կողմնակից են, եւ իսկապես ես իրենց հասկանում եմ, որտեղ շատ հաճախ ինձ համար եւս դա խնդիր է։ Բոլոր մարդիկ չեն, որ կարող են շատ։ Մենք, ես կարող եմ հստակ ասել, որ մենք այն զանգվածը չենք, այն փայլուն դեմքերը չենք, որոնք որ փողոցային պայքարի համար ասեր են եւ կարող են շատ լուրջ հաղթանակների հասնել կարճ ժամանակահատվածում, հա։ Սա լրջագույն խնդիր է, որի վրա մենք պետք է իհարկե աշխատենք, եւ հեշտ կլիներ, եթե այդ մարդը ինքնասիրություն ունենար, հայրենասիրություն ունենար եւ հասկանար, որ իր գնալով ինքը կհեշտացնի այն ուղին, որ հայրենիքը չի գնա, չի հասնի այն փուլին, որին որ հիմա մենք հասել ենք եւ դեռ շարունակում ենք անկում ապրել, բայց արդեն մենք վստահ ենք, արդեն ուստի մի հաջողորդականատես է եղել, որ ինքը չի գնալու։ Իր համար շատ կարեւոր է այդ իշխանական աթոռը, շատ կարեւոր է այդ պաշտոնը, բոլոր այն բարիքները, որից որ ինքը օգտվում է, հա, թվում է թե այդպես է, եւ իսկ ինչ վերաբերվում է Արյունին, իհարկե մենք դրան դեմ ենք, մեր շարքերում բարեբախտաբար չկա մարդիկ, չկա գետ մեկ անձ, որ կողմնակից է, ինչ որ քայլերի, երբեմն անգամ մեզ մեղադրում են, որ դուք չեք գնում հստակ քայլերի, հավաքվել են ազգային ժողովի դիմաց, կարող են գնալ քայլերի, ոչ, իսկ ասում ենք, այն մարդիկ չենք, որ կարող ենք գնալ նրան, որ ցանկացած հայ քաղաքացու ինձ համար համենայն դեպս դա կլինի մեծագույն ողբերգություն, եթե այս դիմադրության շարժման ժամանակ որևէ քաղաքացի վնասվի։ Հունիսի 3-ին ես շատ լրջագույն ստրես եմ ապրել, երբ որ այնտեղ որոշ մարդկանց մենք նկատեցինք, թե ինչ վիճակում էին եւ հիվանդանոցներ տեղափոխվեցին։ Դուք էլ եք ասում, որ այս իշխանությունը կարճաց է իր աթոռներից, եւ շատ քաղաքացիների մոտ էլ այդ մտահոգությունը կա, ասում են, որ անիմաստ է, ինչ էլ լինի, մեկ է, գնացողը չեն։ Գիտեք, պետք է չվախենալ, պետք է չհիասթափվել, չհուսալքվել եւ պայքարել։ Սա անդադար պայքար է, պետք է պայքարենք, որ գնանք, բայց ի՞նչ անենք, նստենք տանը, ավելի հանգիստ կարող ենք քնել։ Եթե ես վստահ լինեմ, որ ես տանը մնամ, հանգիստ քնեմ, ամեն ինչ շատ հեշտ կփոխվի, ես իհարկե ես էլ չեմ գա հրաապարակ։ Տիկին Ստամբուլյան, եւ վերջում ամփոփելով, ինչ կոչ ունեք, ինչ ասելիք ունեք այն քաղաքացիներին, ովքեր ձեզ են ընտրել, որպես այն ժամանակ մտածում էին, որ իշխանություն եք դառնալու, այնուամենայնիվ ձեր ընտրողներին ինչ կոչ ունեք, եւ նաեւ այն մարդկանց, ովքեր որ ընտրել են քաղաքացիական պայմանագիր եւ ինչպես դուք սկզբում ասացիք, արդեն փոշմանել է։ Եկեք ես կոչս մեր ամբողջ հանրությանը անեմ, որովհետեւ բաժանորդ գծեր հանրության մեջ անգամ ես չընդունողների, չսիրողների մեջ մենք այդ բաժանորդագծերը, ովքեր որ բաժանորդ սիրում են գծերը, չենք դնում, թող սիրեն, իրենք են մեր քաղաքացիները, եւ ես ցտահ եմ, որ մի օր իրենք եւս հասկանալու են, գիտակցելու են, իհարկե կարող է շատ ուշ լինել, բայց գիտակցելու են։ Իրենք եւս մերն են, եւ ես այդ բաժանորդ գծերը մեր հանդության մեջ չենք դնի։ Այն դեպքը, որը որ 3 տեղի ունեցել, հենց կարկառուն այս իրավիճակի բանն է, որ իրենք դրեցին այս բաժանորդ գծերը, Սեուսպիտակի բաժանեցին 2018 թվականին։ Ատելությունը այնքան են գեներացրել մարդկության մեջ, հայության մեջ, որ մտել է ընտանիքներ այդ խնդիրը, մտել է ընկերների մեջ, որ բազմաթիվ, ես գիտեմ, որ բազմաթիվ բարեկամներ իրար հետ դադարել են շփվել այս ֆոնի վրա, որոնք որ ընդունում են Նիկոլ Փաշինյանին, որոնք որ չեն ընդունում, հա, նույն երեկվա ողբերգական դեպքը անգամ ինչ կպարզվի, փաստացի հիմնասյունում կարող է դրված լինել դա։ Եվ այդ բաժանորդ գծերը ես չեմ ուզում դնել, ես ամբողջ մեր համայնության ուղակի կոչ եմ անում։ Ես գիտեմ, որ թույնը այս տարիներում բավականին շատ է եղել։ Տարիներ շարունակ մանիպուլացվել է մեր ազգը, տարիներ շարունակ ոչ թե սովորեցրել են ազգին, ոչ թե մենք հորդորել ենք, որ լավ ապրող մարդը, հաջողակ մարդը դա օրինակելի մարդն է եւ պետք է ձգտել հասնել նրան, այլ մենք հորդորել ենք, որ եթե ինքը հաջողակ է, եթե կայացած է, եթե լավ է ապրում, ուրեմն ինքը վատն է, ուրեմն հանցագործ է, ուրեմն թավաչի է, անկախ նրանից այդ մարդը պետական պաշտոնյա է, թե պետական պաշտոնյա չէ։ Սա մի սարսափելի իրողություն է, որը որ մենք պետք է ուղենք։ Ես գիտեմ, որ շատ դժվար է լինելու, այլ եմ կրկնում, թույնի աստիճանը բավականին բարձր է եղել այս տարիներին, եւ մանիպուլացված է մեր բնակչությունը։ Ես հույս ունեմ, որ մի կողմ կդնեն բոլոր այդ
գաղափարները, որոնք որ իրենք լսել են, եւ նախկինների նկատմամբ այսպես ասված ատելությունը շատ ավելին չի լինի, քան հայրենիքի նկատմամբ սերը եւ դուրս կգան պայքարի։ Կուզենամ նշեմ, որ այսօր ժամը 19:00-ին կարծես թե շտապ հանրահավաք է տեղի ունենալու։ Կուզենամ, որ մեր բնակչությունը գա, մասնակցի պայքարի եւ հասնենք նրան, որ մեկ օր շուտ կանգ առնի բոլոր այս արյունարբու դեպքերը, որոնք որտեղի ունենում։ Մենք չխոսեցինք նաև այն մասին, որ 3 զոհեր ենք ունեցել սահմանին, ինչը ցավալի իսկապես դեպք է, եւ ցավակցում եմ զոհի հարազատին ըստեղության խաղաղության բանաձևը։ Մենք հստակ օր-օրի տեսնում ենք, թե ինչ խաղաղություն էին իրենք մեզ խոստանում եւ ինչ ապագա։ Զոհեր սահմանին եւ երկու ստանում, չնայած հիմա կարծես թե վերջին ազգային ժողովի նիստերից արձանագրեցինք, որ նաեւ այս խաղաղության բանաձևից են իրենք սկսել հրաժարվել։ Այդը նաեւ ազդակ չէ շատ մարդկանց համար, Տիկին Ստամբուլյան, որ արդեն իրենք են խոստովանում իրավիճակի լրջությունը։ Գիտեք, ես էլի պնդում եմ, որ շատ շատ ավելի մեծ տոկոս է այն մարդկանց տոկոսը, ովքեր որ դեմ են այս իշխանություններին, ովքեր որ վստահ են, որ այս իշխանությունները պետք է մեկ օր շուտ գնան, որ հայրենիքը ոտքի կանգնի, որովհետև ես մեկ անգամ չի, որ ասել եմ, պարտված ղեկավարը չի կարող բանակցել ի նպաստ հայրենիքի, որքան էլ որ ինքը անգամ ուզենա, ինքը ուղղակի չի կարող, ինքը պարտված ղեկավար, ինքը այդպեսին էլ մնալու է։ Բայց մարդկանց մոտ տարիներ շարունակ այդ մանիպուլյացիայի դոզան բավականին մեծ է եղել, եւ շատ մարդիկ ուղղակի դուրս չեն գալիս, որովհետեւ մտածում են, որ եթե դուրս գանք գալու են նախկինները իշխանության, շատ մարդիկ դուրս չեն գալիս, որովհետեւ ինչ որ հավատ են գործել, մեկ այլ մարդիկ դուրս չեն գալիս, որովհետեւ փողոցային պայքարին չեն հավատում։ Պատճառները շատ են, բայց ես հույսով եմ, որ մարդիկ իսկապես ավելի սթափ կնային եւ կհասկանան, թե ինչ կարող է տեղ ունենալ մեր այս փոքր բնակցության հետ, ինչը որ մնացել է, մի բուրազգենք, գոնե դա պետք է պահպանվի։ Շնորհակալ եմ զրույցի համար։ Ձեզ նույնպես շնորհակալություն։